գրված է գրքում, Ռոմեացի 6:60-ում։ Ռոմեացի 6:60-ում։ Զայս գիտնակ, որ մեր հին մարդը նրա հետ խաչվեցավ, որպեսի մեղքի մարմինը փչանա, չի գրած վերանա։ Գրեք Ռոմեացի 6:6։ Զայս գիտնակ, որ մեր հին մարդը անոր հետ խաչվեցավ, որպեսի մեղքի մարմինը փչանա, որպեսի ասկետը մեղքիչ ծառայեք։ Խաչել է Հիսուս, զայս գիտնակ մեր հին մարդը նրա հետ խաչվեցավ։ Քեզ չի հարցրի Աստված խաչելու մեն։ Ես ասի, չէ, դու մեղավոր չես, որ հին մարդով ես ծնվել։ Դու մեղավոր ես, որ ուզում ես հին մարդով ապրել, հին մարդին գազազացնել, և նա դառնի քո կյանքը։ Հիսուս խաչել է նրան։ Ուզեմ մի քանի համարներ կարդամ, որ դուք այս հավատք ունենալով, ասեք ինչ ասում։ Վանսյան, որ մեղքեն մեռած է, մեղքից արդարացած է։ Եթե Քրիստոս հետ մեռանք, կավատանք, որ անոր հետ պիտի ապրինք հալ։ Եթե նրա հետ մեռանք, քանզի գիտենք Քրիստոս մերնեն հարություն առած լալով, նորեն չի մեռնի, ալ մահը նրա վրա իշխանություն չունի։ Եթե հավատում ենք, որ Հիսուսը մեռել է և հարություն առել, մենք պետք է հավատանք, մենք էլ ենք մեղքի համար մեռած։ Սատանան ինչ մտքեր կբերի, դու համարցակ քո սրտի մեջ, ուղիղ ասա, ես մեղքի համար մեռած եմ, մեղքի իմ համար գոյություն չունի, ես իր համար մեռած եմ, ես հարություն եմ առել Քրիստոսի հետ։ Այս հավատքը թո աշխատի ձեր մեջ, հավատքը աշխացրեք, այդ հավատքը աշխատելուց օգուտ կստանաք։ Ինչ միտք բերի, որտև մենք մեղքի բնությունը մեր էության մեջ է։ Ես ասում եմ, ես մեռած եմ մեղքի համար, ես մեռած եմ մեղքի համար։ Գիտենք, որ Քրիստոս մեր հարություն առած լավ, նորեն չի մեռնի, ալ մահը նրա վրա իշխանություն չունի։ Ինչի համար է գրած մահը իշխանություն չունի։ Եթե Քրիստոսի հետ մեռել ենք, իր հետ էլ հարություն ենք առել, մեր վրա էլ մահը իշխանություն չունի։ Քրիստոսը մեր առաջնորդն է։ Վանսի, քանի որ մեռանք մեղքի համար, մեկ անգամ որ կենդանենք Աստծո կենդանենք։ Այսպես դուք ձեր անձերը մեղքի մեռած սեպեցեք, բայց Աստծո կենդանի։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ձեր անձերը հավատքով մեղքի մեռած սեպեցեք։ Ալ մեղքը չթագավորե ձեր մահկանացու մարմնի վրա, որանոր ցանկություն ունես հասանդիք, և ձեր անիրավության գործիք լալու մին ծայեք մեղքի համար, հապա ձեր անձերը Աստծուն ծայեցեք, որպես մեռելեն ողջունած, ձեր անդամները արդարության գործիք լալու Աստծո։ Մին ծայեք ձեր անդամները մեղքին, մի գազազացրեք, մի հետևեք նրան, հավատացեք, որ ձեր անձերը մեռած է մեղքի համար։ Այս հավատքը պետք է գործի։ Աստծո խոսքը խմեք, Աստծո խոսքը կերեք, Աստծո խոսքին հավատացեք, Աստծո խոսքը ձեր հոգու մեջ դրեք, ձեր հոգուն կյանք կարատա, ձեր հոգին կջրի, դուք ուրիշ բանի կարիք չեք ունենա։ Մենք էլ բոլորս նույն մարդիկ ենք, նույն մեղքի բնություն ենք, նույն մեղքերի, գիրքերի, ցանկությունների ենթակա ենք։ Այդ ոնց եղավ, որ մենք
զորավոր էինք հաղթեցինք, ոչ, մենք Աստծո խոսքը աղոթեցինք, Տեր, փոխի մեր սիրտը, փոխի մեր հոգին, սուր սիրտ ուր մեզ, կոտրած խոնար հոգի, քո խոսքը սրսկի մեր հոգու մեջ, մենք աղոչել ենք, խնդրել ենք, լացել ենք, ողբացել ենք, որ արել Աստված, եւ որ Տերը տեսնում է դու ուզում ես իր խոսքը քո հոգու մեջ դնել, նա դնում է քո հոգին, խմեցնում է քո հոգին, որ քո հոգին չծարավի մեղքին, պետք է հոգին մի բան խմի, որ չծարավի, Հիսուս ինչ ասեց, այն ջուրը, որ ես տամ քեզ, հավիտյան չես ծարավելու, ջուրը պետք է խմենք, որ ծարավություն չզգանք, բայց մենք ուզում ենք, գիտեք ինչ ենք ուզում անել, ուզում ենք առանց ջուրը խմելու մեր միջ մեղքի ծարավությունը վերջանա, մենք պետք է ջուրը խմենք, որ մեղքի ծարավություն վերջանա, որտեղ գրքում գրած է, ձեր վրա մաքուր ջուր սրսկեմ, ձեզ բոլոր պղծություններից, բոլոր կուրքերից մաքրեմ, տենց է գրված, պտի սրսկի, որ մաքրվի, սրսկի, որ ջրից ազատվենք, այդ կեղտոտ պիղ ջրից ազատվենք, պտի սրսկի Աստված մեր հոգու մեջ, մեր ուղղության մեջ, պտի խնդրենք, պտի աղաչենք, պտի պաղատենք, պտի արցունք տապենք, որ նա սրսկի մեր մեջ, Աստված տեսնի, որ մենք ամբողջ հոգով, ես նորից եմ ասում, բոլորս գիրքերի ենթակամ արդենք, մեծ տարապանքով, ազադագրում է մեծ տարապանքով է, կյանքի ջուր եկելա, եմ մեղքի ջրի ծսվել ենք մենք, հարց տամ ձեզ, Սափորը երբ գցեց սամարացին, ջուրը խմելուց հետո, թե խմելուց առաջ, հարց եմ տալի ձեզ, խմելուց հետո չէ գցեց, հա, խմես նոր գցեց, չէ Սափորը, հա, թե առանց խմել գցեց, չեր խմել գցեց, հա, չհասկացանք իրար, աս կյանքի ջուրը խմես նոր գցեց, տենց չի, կյանքի ջուրը որ չխմել չեր գցի, նա լսեց Հիսուսին, Հիսուսի քարոզը, խոսքը, զրույցը, չէ, հետո Հիսուս ասեց, ես եմ Մեսիան, էտի խմեց էտ զրույցը, էտ խոսքերը խմեց հոգով, դրա համար Սափորը գցեց, չամաչեց գնալ քաղաք ասել ժողովրդին, ինչ որ արել եմ ասեց Հիսուսը, ինչ որ արել եմ, մարդը, որ կյանքի ջուր խմում է, նոր մեղքի Սափորը գցում է, Սուրբ գրքից էլի համար բերեմ, որ համոզվեք, ասում է, գանձը գտնում է, գանձը գտնում է, նոր գնում է, բոլոր ունեցվածքը վաճառում է, և գալիս է, արտը գնում է լրիվ, գանձը գտնում է, մենք գանձը գտնենք, մի հարց եմ տալիս, ոնց եղավոր ես հավատացյալ տարա, ես հիշում եմ առաջի օրը, եվ որ Քրիստոս հանդիպավ ինձ, Քրիստոսի այցելությունը հոգուս աշխարհը, եվ որ ես ընգահ գետին, իրա հոգու ջուրը հոսած իմ հոգու մեջ, ես վեր կացա ուրիշ մարդ էի արդեն, այդ օրվանից վեր եմ կացել մինչև այսօր, մի անգամ հայհոյանք չեմ արել, 46 տարի անցել, մի անգամ այդ չարությունները չեմ արել, որ պետք է, եթե հոգևոր կյանքում տառապանքներ ու թերություններ, սխալներ ենք ունեցել, այդ տկարությունները եղել է, որոշ տեղեր արթուն չենք եղել, որոշ տեղեր մանուկ ենք եղել հոգևոր, չենք զանազանել, հասկանում եք, բայց կյանքի ջուրը լցրեց Աստված հոգուս մեջ, սրսկես հոգուս մեջ,
հիշեք ձեր առաջի այցելությունը մեղքի մեջ է եղել ասում ա ձեզ այրուն մեջ կողված է սա ձեզ ապրեսի փառավորվի Տերը եւ որ դու սրտանց ուզում ես ջուրը սրսկում ա եւ ազատում ա քո հոգին մեղքից քո հոգին մեղքի ջրերից ազատվում ա մեղքի ջուրը քեզ պետք չի էլ պետք չի քեզ մեղքի ջուրը դու չես խմել կյանքի ջուր դրա համար ես ծարավում Հիսուս ասեց ով որ խմի ջուրից նորից կծարավի բայց այն ջրից որ ես եմ տալիս նա չի ծարավի Հավիցյան չի ծարավի։ Ինչ խոսք է։ Հավիցյան։ Այդ ջուրը տուր ինձ Հիսուս։ Ով ծարավածներ ջուրերին եկեք։ Աստծո խոսքն ասում։ Իրոք Հիսուս կարանեշ ջուր տա, որ դու հավիցյան, պիղ ջուրը, մեղքի ջուրը, հին մարդի, արտադրած ջուրը Հավիցյան ճուզես։ Հասկանում ես, սիրելիս։ Սա պետք է հասկանալ։ Սա պետք է գիտակցել մենք։ Մենք մեղքի ջուրը, այդ պիղ ջուրը, այդ թունավոր ջուրը մեզ պետք չի։ Մեզ կյանքի ջուրը պետք։ Ալելույա։ Մեր հոգին կյանք ա ուզում։ Մեր հոգին զվարճանալ չի ուզում։ Մեր հոգին կյանքի ջուր ուզում ալելույա Հիսուսին մեր հոգու ջուրը Աստծո խոսքն է դրա համար Պետրոս ասում էր ուր գնամ դու հավիտենական կյանքի խոսքեր ունես իմ սիրելի քուր եղբայր եթե դու ջուրը խմես դու հավիտյան չես սարավի մոտիկացի այդ ջրին խմի այդ ջրին ընդունի այդ ջուրը Այդ ջուրը զորություն ունի աշխարհի զբաղմունքը վերացնելու հարստության խափեությունը այս կյանքի ցանկություններ ուրիշ բանի ցանկություններ հոգսերը ջնջելու եւ քեզ սարքելու պարաթող ունի զորություն այդ ջուրը ուր ես փնտրում ինչ ես փնտրում Ես մի ժամանակ փնտրում էի մեղքից ազատվել, մեղքից ազատվել։ Չէի հասկանում։ Ինչքան մեղքից ուզում է ազատվել, այնքան տառապանքը շատանում էր։ Եկավ մի կեզ, որ ասի՝ «Մինա քեզ եմ ուզում։ Մինա քեզ եմ ուզում։ Մինա քեզ եմ ուզում, կյանքի ջուր տվող Հիսուսն է»։ Մինա իրան ուզեք։ Իրան հավատացեք, իրան նայեք։ Նա կյանքի ջուր կտացես։ Դու կազատվեք ամեն ջրերից։ Կյանքի ջուր ուզեք։ Իր ամոթ կյանքի ջուր կա։ Ինքը կյանքի ջուրն է։ Ինքը հոգու ջուրն է։ Այդ հոգին ինքն է ստեղծել։ Այդ հոգին միան բավարարողը ինքն է։ Չկա այս աշխարհում մեկը, որ այդ հոգուն կարողանալ կյանք տալ։ Բաց Հիսուսից, Հիսուս ասեց, այն ջուրը, որ ես եմ տալիս, ոչ մեկը չի կարող տալ ձեզ, հավատացեք, հավատացեք, որ ես աշխարհում կյանքի ջուր չկա, մի հավատացեք, ես խորը, ոչ թե միան հավատում եմ, հավերժ մեջս նստած է, Աստծո խոսքի ջուրը ներս է, ինձ միջից խոսում ասում է, Ես եմ քո ջուրը, Հավիցյան, ջուր չկա աշխարհում։ Մի կաթիլ կյանքի ջուր չկա աշխարհում։ Մի կճղակ, փոքր մասնիկ կյանքի հաշ չկա աշխարհում։ Ես եմ կենացածը։ Ես եմ կյանքի ջուրը։ Արեք ջրին, որ կյանք ունենաք։ Նա ինչ ա ուզում ձեզնից։ Այդ ջուրը ուզում ա սրտանս տալ, նա ձրի ա տալիս, ինչի համար ա ձրի տալիս, այդ ձրի տալու համար նա տառապանք ա քաշել, դրա համար
Երկրորդ միտքը գրեք, մենք պարծենում ենք Քրիստոսի խաչով, մենք պարծենում ենք Քրիստոսի խաչով, որ աշխարը խաչված է մեզ համար, մենք էլ աշխարի համար։ Մենք պարծենում ենք Քրիստոսի խաչով, որ աշխարը խաչված է մեր համար, մենք էլ աշխարի համար։ Բայց ես կավլեցի, որ պարծենամ միան Տեր Իսուսի խաչով, որով աշխարը ինձի խաչը ելած է, ես էլ աշխարի։ Իսուսի խաչը, քեզ խաչել աշխարի համար, աշխարն էլ քո համար։ Իսուսի խաչը, հավատա դրան, հավատա, սա գաղափար չի, սա ռեալ իրականությունը, մտցրու է իրականությունը քո կյանքի մեջ, ինչի մնա դուրս, ասում է Աստծո խոսքը, ես քեզ էլ եմ խաչել, աշխարհն էլ եմ խաչել, խաչել եմ քեզ և աշխարհի համար, աշխարհի համար, որպեսզի մեղքի ջուր չխմես դու, ես դրա համար եմ խաչել, աշխարհը խմելու բան չի, դրա համար խաչել եմ աշխարհի համար քեզ, քեզ էլ աշխարհի համար, որպեսզի մի կաթիլ մեղքի ջուր չգա քո մեջ, փառավորվի նրա անունը, շնորհակալ ենք թե չլնենք, շնորհակալ եղեք, ասեք փառքես, փառքես, շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, որ դու ինձ խաչել ես մեղքի ջուր խմելու համար, պիղջ ջուր խմելու համար խաչել ես ինձ, շնորհակալ եմ, ես հավատում եմ ես խաչելության, ես ընդունում եմ ես խաչելություն, աշխարհը խաչել է ինձ համար, ինչքան պիղծ ուզում ալնի, ինչքան սարսափելի նմանի, ինչքան գազազած լինի, Հիսուս խաչել է, փառթվեք, փառթվեք ձեր հոգու աշխարհում, փառթվեք, որ այս խոսքը մտնի ձեր հոգու աշխարհը, մտնի ձեր հոգու աշխարհը և իր աշքը կատարի, այս խոսքի հայտնություն ունենաք, այս խոսքը մտնի ձեր հոգու մեջ, մտնի ձեր սրտի մեջ, գրվի ձեր սրտի տախտակների վրա, և դու երջանի կապրեք։ Հաջորդ համարը, հաջորդ միտքը, հաջորդ միտքը, Գաղատացիս 2:20, Քրիստոսի հետ խաչը ելա, Քրիստոսի հետ խաչվել եմ ես, որ էլի ջուրը չգործի, մեղքի ջուրը չգործի, ալ կենթանի եմ ոչ թե ես, ես կենթանի չեմ, դու որ կենթանի չինքը, նա ջրի կարիք չել կարող ունենալ, մեղքի ջրի, հապա Քրիստոս կենթանի է իմ մեջ, սա իրականությունը, Քրիստոս կենթանի է իմ մեջ, որպես կյանքի ջուր, որպես կենացած, որպես կյանք, Քրիստոս կենթանի է իմ մեջ, ես ընդունում եմ խաչելություն իրա, բայց ես հիմա մարնովս, որ կապրիմ, Աստծո որդու հավատքով կապրիմ, շատ հետաքրիր գրած, չի ասում, իմ հավատքով եմ ապրում, Աստծո որդու հավատքով, Աստծո որդին ապրում է իմ մեջ,
իր հավատքով էլ ես եմ ապրում։ Եվ նա դարել է իմ հավատքը, իմ առաջնորդ ու կատարողը։ Ես, որ իմ ապրում եմ, Աստծո որդու հավատքով։ Ուզում ես Աստծո որդու հավատքով ապրել, խաչվի Քրիստոսի հետ, ընդունի քո խաչելությունը, որ Քրիստոս կյանքի ջուրը հոսի քո քո աշխարհը։ Նա կարող է հոսել համաձայնվի խաչվելուն, համաձայնվի խաչվելուն, խաչում է քեզ, որ դու մեղքի ջուր չխմես, մեղքի ջրի ծարավ չունենաս, մեռնում ես մեղքի համար, Հիսուսի մեջն ես մտնում, հալելույա, Հիսուսին ես հագնում, Հիսուսն է դառնում քո կյանքի ջուրը, քո հավատքը, քո առաջնորդը, քո կյանքը, սա հեքիաթ չի, սա իրականություն է, ես հավատում եմ ես խոսքերին, ես խոսքերը հայտնված է իմ հոգու աշխարհը, մտել է իմ հոգու աշխարհը, եմ դեղից խոսում ա ձեզ հետ, ինդեղից ա խոսում, ես չեմ խոսում, ես խոսելու զորություն չունեմ, ես անխելքների աղբյուրն եմ, անմիտների անմիտն եմ, խոսողը իր կենդանի խոսքն ա, փառավորեք նրան, փառավորեք իր խոսքը, մեծարեք իր խոսքը, որ գրված ա Սուրբ գրքի մեջ, ալելույա նրան, փարթվեք Տիրոջը սիրելիներ, ես Քրիստոսի հետ խաչ ելա, ավելին ասեմ, ես գաղատասից եկեղեցին հիմնադիր եղել Պողոս Արաքյալը, բայց մարդիկ ուրիշ ավետարան քարոզեցին, ասում չկա ուրիշ ավետարան, բայց կա մարդիկ, որ խարբալեցին, ընենց քարոզեցին, որ մարդիկ մնացին առանց Քրիստոսի, պաշտամունք են անում, հաղորդություն են անում, բայց առանց Քրիստոս, Քրիստոս չկա մեջներ, պատկերացնում եք, սպասավորներ կան, քարոզիչներ կան, ամեն ինչ կան, բայց Հիսուս չկա այնտեղ, աստալիս բես Քրիստա, Պողոսը այսպես ասում այդ մարդկանց մասին, այդ մարդկանց մասին տեսեք ինչ ասում, եթե մեկը ձեր ընդունածեն ուրիշ ավետարան քարոզած ձեզի, նզովյալ լինի, ես մեկ ինչ ասում, այն Պողոս Արաքյալը, որ արցունքով խոսում էր մարդկանց հետ, խաչի թշնամիր է, այդ Պողոս Արաքյալ ասում է, նզովյալ լինի նա, որ ձեզ ուրիշ ավետարանի հարաբերում, ուրիշ ավետարանի, ավետարանը կյանքը, կյանքի ջուր ա բերել, նզովում ա, և մի ուշտեղ է, Երանի բոլորովին կտրվեին անոնք, որ ձեզ խրովեսնեն, կտրվեին դրանք, որ ձեզ խրովեսնում են, և Պողոսը տեսեք ինչ հրաշալի խոսկագրում, և անոն Քրիստոսիներն են, կա Քրիստոնյա, կա Քրիստոսիներ, հարության ժամանակ Քրիստոսիները պետի հարություն առնեն, որ ենց մարմները խաչ անեցին բնական կիրքերով ծանկությում եմ եկտեղ, նույնիսկ խաչել են բնական կիրք ու ծանկությունը, Եղելա եղպայր, տարիք ես շունը կապել են գամբր մեծ շուն, որպսի չթողի քնի, տարիք ես տանջել են քնության, բայց նա չուրած է Հիսուսին, հաղթել անա, շատ փորձյուն են եղել, մի հատ հետաքիր դեպք եմ ուզում պատմել, մեր քույրերը ժամանակին, որ Սուրբ գիրք են տպել, գետնա գաղտնի, հալացվել են, երեխաններին սորսեն, նստել են բանտերը, իրեք քույրի կարծեմ նստել են բանտ,
կողնել մեծ զաբորով երկաթից դեմ ինչից բանած տղամարդկանց լագերն եղել։ Գետին են փորում, թե ինչ են անում, թե ոնց են չարթում, ինչ են անում։ Այդ ես իմ քանի հազար տղամարդիկ լցում են կանանց լագեր։ Եվ որ լցում են այդ երեք քույրիկը մի անկյունում բան են անում, ծնգի են գալիս։ Եվ սուրբ հոգով լցված աղոթում են։ Քանի մետր շարավողով սուրբ հոգու ամպ իջած առնում, քանի մետր։ Ով գալում այդ ամպին կպնում անգնում գետի։ Բոլոր այդ կանանց գաղութի կանանց պղծում են, բայց այդ քրիների մատով չեն կարում կպնեն։ Մեր Աստված սուրբ է, իր սուրբերին չի թողի պղծեն։ Սուրբ հոգու ամպը, զորավոր Աստված, մեր Աստված շատ զորավոր է, փառավորյալ Աստված է, զոր Աստված է, նա այնպիսի բաներ կարող անել, որ ոչ մեկի մտքով չի անցնի։ Սեդրակ, Միսակով, Աբեդնեգով անով մարդկով կանցներ, որ մտնեն կրակի մեջ, կրակը վառվի, դուրս գան, մշախոտ չկա իրանց վրից, պտես բան, ո՞վ է տեսել, ո՞վ է լսել։ Մտնես կրակի մեջ, այն մարդիկ, որ գցեցին իրանց կրակի մեջ, նրանք վառան, բոցից վառան, բայց իրանք կրակի մեջ բան են գալիս սիրերկայության մեջ։ Աստծո խոսքի ջուրը հավիտյան սուրբ ապահելու քեզ, հավիտյան սուրբ ապահելու քեզ, մի վախեցի քուր ջան, մի վախեցի, ոչ մեկ չի կարա պղծել քեզ։ Կարող է լսացած լինեք, դրդա թագավորը քարածի գիտեք, չէ՞, 4 ազի լցած գնում է, ընթացքի ժամանակ կարում է կայնեցնել քարածին, ծին ուժեղ էթում է քարածին, ինքը ընթացքում, բայց Ռիփսիմեի ոտերի տակ ընկավ այդ զորավոր մարդը, տրապքի պես հաղթեց նրան, Ռիփսիմեն հաղթեց նրան, նրան չկարա պղծել, բայց հրաման տվեց 4 ձի կապեցին, 4 կտոր արեցին Ռիփսիմեին, բայց չուրացան այդ 40 սուրբերը, ոչ մեկին չկարացին պղծել, բայց մեռան հատակվան, բայց սուրբ, անարատ, մաքուր, փառավորվի նրանունը, տիրոջ կյանքի ջուր խմողը, հավիտյան չի ծարավի, նրան ոչ մեկ չի կարա պղծի, չի կարա կպնի։ Խմեք էր ջուրը քուրերս, խմեք էր ջուրը եղբայրներս, իմ աղաչակրը, իմ պաղաթանքնացես, մի նայեք աշխարին, խմեք ամենօրես կյանքի ջուրը, տալիս Աստված ձեր ձեռքը, Աստված երկագնդին կյանքի ջուր սուրբ գիրքը պարգևել, այս ամենամեծ պարգևն ամեզ, խմեք այդ ջուրը, փոխանակ զիբիլները խմեք, ինտերնետներ, չգիտեմ, սերիալներ, ես իմ չգիտեմ ինչեր, պետքա քեզ այդ պիղջ ջուրը, ինչ ես խմում, մեղ չես, ես առավոտ, որ կարուխ վեր գնում եմ, իմ առաջին գործը կարդալ, աղոթել, խմել իմ Հիսուսի բերանի ջուրը, իրա բերանի խոսքերը կյանքի ջուր են, խմեմ, որ չծարավեմ հավիտյան։ Տերը զորություն ունի տալու մեզ, ունի թե չունի, որ մեզ խոնարվենք իր առաջ, իմ աղաչանքնա, ովքեր, որ մեղքի ջրի մեջ տարապում են, հիմի ասեն Հիսուսին, Հիսուս, սրսկիր է ջուրը իմ հոգու մեջ, որ ես պղծություններից, կուրկերից ազատվեմ, ես ուզում եմ այդ ջուրը քեզնից, դու ջուր տվող ես, դու կյանքի աղբյուր ես ստեղծում մարդի մեջ։ Հիշում եք Հագարին, երբ որ Աբրամը մի տիկ ջուր տվեց, հանես դուրս, չէ՞, հիշում եք, թե չեք հիշում, հիշում եք, երեխան
գցեց, որ երեխայի մահը չտեսնի, չէ՞։ Ինքն էլ լացում էր, ողբում էր։ Մեկ էլ տիրոջ հեշտակ ասեց. Հագար! Ահա ջրորը։ Ովքեր Սուրբ Հոգով մկրտված են, նրանց ներսը Սուրբ Հոգու ջրոր կա։ Աղոթի, աչքերդ բացվի, կյանքի ջրորը տեսնես քո մեջ։ Սուրբ Հոգին կյանքի ջրորա, ջուրա։ Եկել ա քո մեջ։ Հիսուս դրա համար աղաղակում էր։ Նայեք, նայեք այդ ջրի համար աղաղակում էր։ Դեր Հիսուս շատ քարոզներ արել, բայց այս քարոզը աղաղակելով էր անում։ Տոնի վերջի մեծ օրը Հիսուս կանիր էր կաղակերու կսեր։ Եթե մեկը ծարավա, թող ինձ գա ու խմե։ Աղաղակում էր։ Աղաղակում էր Հիսուս, ով ծարավա, աղաղակում էր, ուզում էր բոլորին խմեն կյանքի ջուր։ Եվ տեսեք այդ ջուրը ոնց է գալի մարդի մեջ։ Ան որ ինձ գավատա, ինչպես գիրքը կսե, անոր փորեն կենդանի ջրի գետերի բխեն։ Զայսավ հոգի համար, որեն հավատացողները պիտի առնեին, վանսի Սուրբ Հոգին տրված չէր տակավին, քանզի դեռ փառավորված չէր։ Սուրբ Հոգին կյանքի գետեր ու ջրհորա, նա չի վերջանում, նա դրել ա քո մեջ, աղոթի հոգուդ աչքերը բացվեն, այդ ջուրը խմես, որ հավիտյան չծարավես։ Գրեք, Հովանես 7:37-39 խոսքեր։ Տերը թողորդի ձեզ մի կյանքի ջուր խմելու վախտն է, հլնենք, տենանք ոնց ենք խմում, բոմակ արդեն ես զգում եմ խմելու վրա են կամ խմել են աղաքին արդեն, խելացիները շուտ խմում են, անխելքները վերջում, աղոթ հետո կարող խմեն, կարող չխմեն։